Ական, ֆինանսական։ Սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, լավ լուր եք իմանալու և անձնական ոլորտի հետ կապված, և գործնական ոլորտի հետ կապված։ Սիրելիներս, իմ տվյալները իմ բոլոր ալիքների վրա կա, տիկտոկյան ալիքների վրա նույնպես կա։ Եթե չեք կարողանում գտնել, ինձ նամակ գրեք, ես նամակով ձեզ կպատասխանեմ, կտամ ձեզ իմ տվյալները։ Սյուզաննա, 45 տարեկան, անձնական։ Սյուզաննա, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սիրելի Սյուզաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Սյուզաննա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ինչի մասին որ երազում եք, սիրելի Սյուզաննա, դա կատարվելու է։ Լիաննա, 21 տարեկան, անձնական։ Լիաննա, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Սիրելի Լիաննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Որպեսզի լինի անձնական, որպեսզի նման դատարկ կոտրված տաշտակի վրա չնստեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Հասմիկ, 20 տարեկան, անձնական։ Հասմիկ, 20 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Հասմիկ, ձեր տան վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է։ Ձեր ինտուիցիան ձեզ ասում է, որ կա խնդիր, կա պրոբլեմ։ Ձեր ներքին ձայնը հուշում է, որ ինչ-որ բան փակված է։ Ոչ թե ինչ-որ բան, սիրելի Հասմիկ, սա ամեն ինչ փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և երջանկություն կլինի անձնական և ֆինանսական հաջողություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հովհաննես, 28 տարեկան, գործնական։ Հովհաննես, 28 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովհաննեսի համար։ Կա խնդիրներ, սիրելի Հովհաննես, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք շատ հնարավորություններ կունենաք ձեր այդ գործնական, ֆինանսական խնդիրներից դուրս գալ։ Նաև հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Խնդիրներ կան, բայց կան նաև լուծումներ, դուք կարողանալու եք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Լիանա, 41 տարեկան, անձնական։ Լիանա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Սիրելի Լիանա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դուք ոչ թե առաջ չեք գնում, սիրելի Լիանա, ձեր կյանքի մեջ սկսվել է շատ արագ հետընթացի ժամանակ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի կարողանաք ռեալ ճիշտ որոշումներ կայացնել, որովհետև այս նեգատիվը ոնց որ ձեզանից խլում է ձեր սթափությունը, դուք չեք կարողանում այս իրավիճակը հաղթանակած դուրս գաք։ Գիտեք ինչ, սիրելի Լիանա, սա բերում է նաև կախվածություններ, բերում է վախեր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար։ Այդ որ մի հատ գրում եք ճիշտ եք, դա ինձ համար շատ մեծ շնորհակալություն է։ Շնորհակալ եմ, Ռաֆո, 28 տարեկան, անձնական։ Ռաֆո, 28 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռաֆոյի համար։ Սիրելի Ռաֆո, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ կան, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, որոնք որոշակի ձևով ձեր մեջ վախեր են մտցրել, մի վախեցեք, այդ խնդիրները ճիշտ իրական խնդիրներ չեն, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Հաջողություններ է ցույց տալիս, սիրելի Ռաֆո, խնդիրներից էլ հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տիկո, 22 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում Տիգրանի համար։ Տիգրան, 22 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Տիգրան, կա որոշակի բարդություններ, բայց մի վախեցեք, սիրելի Տիգրան, ճիշտ է, խնդիրներ կա, դժվարություններ կա, բայց դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, դժվարություններից դուրս եք գալիս, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Մարիամ, 29 տարեկան, միավորում կլինի, թե ոչ։ Մարիամ, 29 տարեկան, միավորում կլինի, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Ընդհանրապես, սիրելի Մարիամ, այդ հեռավորությունը տեսնենք։ Այո, սիրելի Մարիամ, միավորում կլինի։ Միավորում կլինի, մի վախեցեք, մի հիասթափվեք, Աստծո կամքով միություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ընդհանրապես բաժանություն ցույց տվեց, հեռավորություն ցույց տվեց, բայց նաև միություն և միավորում ցույց տվեց։ Կլինի։ Միլենա, 38 տարեկան, անձնական, Մելինա, Մելինա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Սիրելի Մելինա, ձեր և անձնական ոլորտում և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սկզբից գործնական անձնական ոլորտում, հետագայում նաև, սկզբից գործնական ոլորտում, հետագայում նաև անձնական ոլորտում։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Մելինա, երջանկություն, հաջողություն։ Եթե խնդիրներ է կա, պրոբլեմներ է կա, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս և ֆինանսական հաջողություն է լինելու և անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Վաղո, 35 տարեկան, անձնական։ Վաղո, 35 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Վաղո, 35 տարեկան, անձնական, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վաղոյի համար։ Կա խնդիրներ, սիրելի Վաղո, Սիրելի Վաղո, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը փակում է և ձեր անձնական երջանկության ճանապարհը, փակում է և գործնական հաջողության ճանապարհը։ Դուք ոնց որ տեղում դոփում եք, բայց այժմ նույնիսկ այնպիսի իրավիճակ է, սիրելի Վաղո, ոչ թե տեղում եք դոփում, այլ արդեն հետընթաց է, ֆինանսական կորուստներ, անձնական խնդիրներ և պրոբլեմներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Լևոն, 36 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լևոնի համար։ Լևոն, Լևոն։ Սիրելի Լևոն, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, մեծ հաջողություն, ոչ թե փոքր հաջողություն, այլ մեծ հաջողություն։ Այնպիսի անակնկալ ֆինանսական հաջողություն է մտնելու, այնպիսի անակնկալ անձնական երջանկություն է մտնելու, որ դուք ինքներդ զարմանալու եք։ Հնարավոր է տեղափոխություն, այլ երկիր, այլ տարածք, և հնարավոր է, որ երջանկություն ու ֆինանսական հաջողություն լինի այլ երկրի, այլ տարածքում ապրող մարդու հետ հարաբերությունները հաստատելով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Նարինե, 29 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Նարինե, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք Աստծո կամքով այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից կարողանալու եք հաղթանակով դուրս գալ, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Արման, 28 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Արման, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Սեփական աշխատանք, սեփական աշխատանքի հնարավորություն, հնարավոր է պարտքեր կա, վարկեր կա, դուք հնարավորություն կունենաք այդ խնդիրներից, սիրելի Արման, հաղթանակով դուրս գալ և ինքնըստինքյան անձնական ոլորտում էլ է լինելու հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Սարգիս, 25 տարեկան, անձնական, ֆինանսական։ Սարգիս, 25 տարեկան, անձնական, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սարգիսի համար։ Սիրելի Սարգիս, սիրելի Սարգիս, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր և անձնականը, փակում է և ձեր ֆինանսականը։ Ձեր անձնականը քնած է։ Դուք ում մոտենում եք, միայն ժխտում եք լսում, միայն ոչ եք լսում։ Սիրելի Սարգիս, և անձնականդ է փակված, և գործնականդ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ադելինայի համար։ Ադելինա, 34 տարեկան, անձնական։ Սիրելի Ադելինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա տոհմական անեծք, անձնական չկա, անձնականը փակված է, գործնականներ, գործնականի նման չէ, ձերը ձերին չեք հասցնում, ձեր մոտ ոչ անձնականն է բանի նման, ոչ էլ գործնականը, մեկդ երկուս չի դառնում, սիրելի Ադելինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Անի, 32 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ, Անի, 32 տարեկան, անձնական։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Անի, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր հայրական ազգի հետ է կապված այդ խնդիրները, եթե դուք ուշադրություն դարձնեք, ձեր հայրական ազգի մեջ կա օտարություն, մեկը մեկին չեն հասկանում, մեկը մեկին չեն ճանաչում։ Սիրելիս, այս նեգատիվը փակում է ձեր անձնականը, այս նեգատիվը փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվից մաքրվեք, դուրս եկեք, որպեսզի հասկանաք ինչ է երջանկությունը, ինչ է հաջողությունը։ Այս նեգատիվը քեզանից խլում է ձեր հաջողությունը, ձեր կենսական էներգետիկան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Հրանտ, 35 տարեկան, ֆինանսական։ Հրանտ, 35 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հրանտի համար։ Սիրելի Հրանտ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Հրանտ, դուք հաղթանակով այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս, ձեր դեմ այնպիսի հնարավորություններ է բացվում, որ դուք էլ եք զարմանալու։ Հնարավոր է այնտեղից, այն տարածքում, որտեղ որ ապրում եք, այդ տարածքից, այդ երկրից դուրս գաք, որտեղ էլ այդ ֆինանսական հաջողություններն ու հնարավորությունները լինելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ Մարգարիտա, 57 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Մարգարիտա, 57 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Մարգարիտա, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Ճիշտ է, խնդիրներ կան, բայց նաև կա հնարավորություն այդ խնդիրներից դուրս գալ։ Դուք այդ խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ և հորիզոններ։ Հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, սիրելի Մարգարիտա։ Ինչ երազանք որ ունեք ձեր անձնականի հետ կապված, ձեր այդ երազանքն ու սպասումները կատարվելու են։ Սոֆիա, 69 տարեկան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Գայանե, 19 տարեկան, անձնական։ Գայանե, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Սիրելի Գայանե, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի։ Արթուր, 33 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի հետ կապված։ Արթուր, 33 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Արթուր, ձեր անձնական ոլորտի հետ կապված, բայց մի վախեցեք, և անձնական ոլորտում է լինելու հաջողություն, երջանկություն, և գործնական ոլորտում է լինելու հաջողություն, երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Հերմինե, 22 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Աննա, 46 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Սիրելի Աննա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, չկա անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կա նաև առողջական խնդիր, ձեր հնարավոր է զարկերակային ճնշման հետ կապված խնդիրներ, սիրտանոթային ոլորտի հետ կապված խնդիրներ, որը նույնպես այս նեգատիվի պատճառով է։ Սիրելի Աննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն, և կլինի առողջություն։ Կարինե, 60 տարեկան, ժառանգության հետ կապված հարցը ինչպիսի լուծում կունենա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Կարինե, 60 տարեկան, ժառանգության հետ կապված ինչ է ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Կարինե, բայց մի վախեցեք, ճիշտ է, բարդություններ կա, խնդիրներ կա, բայց այդ ժառանգության հետ կապված հարցում դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեզանից էլ, սիրելի Կարինե, աչքալուսանք եմ սպասում։ Դուք այդ իրավական ժառանգության հետ կապված իրավական խնդիրներից հաղթանակով եք դուրս գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարիեթա, 18 տարեկան, ընդունվելու եք ձեր ցանկացած համալսարանը, թե ոչ։ Մարիեթա։ Սիրելի Մարիետա, կա խնդիրներ, չեմ տեսնում, որ դուք կկարողանաք ձեր ցանկացած համալսարանը ընդունվել։ Դիմեք էքստրասենսի, սիրելի Մարիետա, որովհետև ցույց է տալիս, որ ձեր տան վրա, ձեր ազգի վրա կա նեգատիվ, որը չի թողնում, որ մարդը անի այն, ինչ որ իրան վերևից տրված է։ Սիրելի Մարիետա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, ձեր տոմի վրայից մաքրեք, նոր դրանից հետո հնարավորություն կունենաք ձեր ցանկացած համալսարաններ ընդունվել և ավելի լավ համալսարաններ ընդունվել։ Քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, սիրելի Մարիետա։ Դա փակում է, դա փակում է հաջողության, երջանկության ճանապարհը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի Հերմինե, ձեզ ինչ խորհուրդ, դուք մաքրման գործողություն կատարեք, որպեսզի հաջողություն ունենաք, որպեսզի երջանկություն ունենաք։ Դուք 22 տարեկան եք, բայց այնպիսի փակուղու մեջ եք կանգնած, որ այդ փակուղին չի էլ անցնում, թռիչբարձրությունով էլ չեք կարողանում դուք արգելափակոցների վրայով անցնել։ Ամենաառաջի խորհուրդը, սիրելի Հեղինե, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի դուրս գաք այդ իրավիճակից, որպեսզի լինի երջանկություն։ Շնորհակալ եմ։ Սևադա, 46 տարեկան, ինչ է սպասվում։ Սևադա, 46 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սևադայի համար։ Սիրելի Սևադա, ձեր վրա կա շատ մեծ մագիա, որը ամեն ինչ փակում է։ Եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված։ Այս մագիան հնարավոր է խնդիրներ բերի նաեւ պետական, իրավական դռների, պետական բժշկական դռների հետ։ Սիրելի Սևադա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մարինե, 52 տարեկան, առողջական։ Մարինե, 52 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, կա խնդիրներ։ Սիրելի Մարինե, ձեր առողջական խնդիրը դա սովորական առողջական խնդիր չէ, ձեր առողջական խնդիրը ձեր վրա կատարված թուղթուգրի պատճառով է, ձեր վրա կատարված մագիայի կախարդանքի պատճառով է։ Ոչ միայն բժիշկների ցուցումները պետք է կատարեք, նաև դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի ապաքինում, սիրելիս։ Ձեր առողջական խնդիրը ձեր վրա կատարված նեգատիվի արդյունքն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Նվեր 26 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նվերի համար։ Նվեր 26 տարեկան անձնական։ Սիրելի Նվեր, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականի վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անտեղի ապարդյուն ժամանակ մի կորցրեք, ձեր երիտասարդությունը անտեղի մի կորցրեք, մաքրվեք եւ կլինի անձնական եւ կլինի երջանկություն։ Եթե չմաքրվեք, սա ամբողջովին քանդելու է ձեր եւ ապագան, եւ անձնականը, եւ գործնականը։ Սա ամեն ինչ քանդելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Անահիտ, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր վրա մայրական ազգից գալիս է տոհմական անեծք, որը փակում է ձեր եւ անձնականը, փակում է ձեր գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Անահիտ, որպեսզի լինի անձնական։ Չկա անձնական, չկա, ամեն ինչ կիսատ է, ամեն ինչ թերի է, տարօրինակ իրավիճակ է, որին դուք էլ չեք հասկանում, չեք կարողանում ճիշտ պատասխան տալ։ Մաքրվեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վարդան 30 տարեկան անձնական։ Վարդան 30 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդանի համար։ Վարդան 30 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Վարդան, կա վախեր։ Բայց մի վախեցեք, սիրելի Վարդան, եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Սկզբից հաջողություն լինելու է Վարդանի ֆինանսական աշխատանքային ոլորտում, հետագայում էլ նաեւ անձնական ոլորտում է լինելու հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրելիներս։ Արթուր, 20 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Արթուր, 20 տարեկան։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա տոհմական անեծք։ Եթե ուշադրություն դարձնեք, եւ հայրական ազգն է խնդիրների մեջ, եւ մայրական ազգն է խնդիրների մեջ, վաղաժամ մահեր կա, անձնական խնդիրներ կա, երեխա ունենալու հետ կապված խնդիրներ կա, վաղաժամ մահեր կա։ Սիրելի Արթուր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի այս քաոսը չմտնի ձեր կյանքի մեջ։ Դուք, Աստված ձեզ համար ստեղծել է լավ կյանք, ստեղծել է երջանկություն, սիրելի Արթուր։ Այս նեգատիվը մաքրեք, այս նեգատիվը մաքրեք եւ դուք այդ երջանկությանը, այդ հաջողությանը արժանի կլինեք։ Անտեղի, աննպատակ ժամանակ մի կկորցրեք, սիրելի Արթուր։ Վարշամ, 62 տարեկան, առողջական։ Վարշամ, 62 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարշամի համար։ Սիրելի Վարշամ, ձեր առողջական խնդիրը դա սովորական չի, դա թուղթ ու գիրը անեծքն է բերել, նման առողջական խնդրի առաջ կանգնեցրել։ Բժիշկների ցուցումը չի օգնի, եթե դուք ձեր բիոէներգետիկ դաշտը չմաքրեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Վարշամ, այս նեգատիվը մաքրեք եւ նոր դրանից հետո բժիշկները կկարողանան ձեզ օգնել։ Քանի կա այս նեգատիվը, բժիշկը չի օգնի։ Ընդհակառակը, քանի գնա, ավելի կբարդացնի, ավելի կվատացնի։ Սիրելի Վարշամ, դուք մաքրվեք, նոր կլինի լավացում, նոր կլինի առողջացում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Գայանե Գրիգոր, միասին կլինեք, թե ոչ։ Գայանե Գրիգոր, միասին կլինեք, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե, ոչ, սիրելի Գայանե, սիրելի Գրիգոր, դուք միասին չեք լինի, որովհետև և Գայանեի վրա, և Գրիգորի վրա, և ձեր կապի վրա կա նեգատիվ, որը ամեն ինչ քանդելու է, որպեսզի լինի միություն, որպեսզի ձեր հարաբերությունները չվերջանա, չավարտվի, չմահանա, սիրելի Գայանե, սիրելի Գրիգոր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրվեք, նոր դրանից հետո հնարավոր է, որ լինի միություն։ Իսկ եթե չմաքրվեք, չի լինի միություն։ Բացի դրանից էլ ձեր անձնական հարաբերությունները նույնիսկ ուրիշ մարդկանց հետ էլ չի լինի։ Այս նեգատիվը ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Անուշավան, 30 տարեկան, ֆինանսական։ Անուշավան, 30 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշավանի համար։ Կա խնդիրներ, սիրելի Անուշավան, բայց մի վախեցեք, ձեր ֆինանսական ոլորտում էլ է լինելու հաջողություն, դուք այդ խնդիրներից, այդ բարդություններից, այդ դժվարություններից հաղթանակով դուրս եք գալիս, սիրելի Անուշավան, եւ ֆինանսական ոլորտում է լինելու հաջողություն եւ հաղթանակ, նաեւ ձեր անձնական ոլորտում է լինելու հաջողություն եւ հաղթանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների։ Շատ, շատ շնորհակալ եմ, Սյուզաննա, 39 տարեկան, անձնական, Սյուզաննա, 33 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սիրելի Սյուզաննա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում է լինելու է հաջողություն։ Եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ, որ ունեք, սիրելի Սյուզաննա, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են։ Արթուր, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արթուրի համար։ Սիրելի Արթուր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական։ Փակված է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սուրիկ, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրիկին։ Սուրիկ, 37 տարեկան։ Սիրելի Սուրիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա։ Եւ անձնական է փակված, եւ գործնականն է փակված։ Կա խնդիրներ պետական իրավական դռների հետ, սիրելի Սուրիկ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սուրիկ, եւ այդ իրավական դռների խնդիրը կանցնի եւ ձեր անձնական գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Սիրելի Գեղամ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, խնդիրներ կան, պրոբլեմներ կան, բայց նաև կա լուծում, նաև կա հաղթանակներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Դուք ֆինանսական ոլորտում ունենալու եք հաղթանակներ, սիրելի Գեղամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետլանայի համար։ Սվետլանա, 52 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Սվետլանա, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն եւ շատ մեծ հաջողություն է լինելու։ անսպասելի մեծ հաջողություն է լինելու։ Այդ ֆինանսական խնդիրներից դուք այնպես եք ձերբազատվելու, որ դուք նույնիսկ չեք եք հավատալու։ Մեծ ֆինանսական հաջողություն է լինելու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Ադրիանա Գարիկ, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ադրիանայի և Գարիկի համար։ Կա դժվարություններ, սիրելի Ադրիանա, սիրելի Ադրիանա, սիրելի Գարիկ, ձեր վրա կա նեգատիվ, որը բերում է անձնական խնդիրներ, անձնական դժվարություններ, որը բերում է ֆինանսական ու անձնական բարդություններ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որովհետև ամեն ինչ քանդվում է, ամեն ինչ փլուզվում է։ Ձեր մոտ հենց հիմա այդ փլուզված իրավիճակն է։ Մաքրվեք, մաքրվեք, որպեսզի լինի անձնական, սիրելի Ադրիանա, սիրելի Գարիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, գեղեցիկ 36 տարեկան անձնական, գեղեցիկ 36 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի գեղեցիկի համար։ Սիրելի գեղեցիկ, ձեր և անձնական ոլորտում և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի գեղեցիկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Սիրելի Գայանե, սիրելի Պողոս, գրեք ձեր տարիքները, որպեսզի ձեր հարցին պատասխանեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հովիկ 27 տարեկան, անձնական։ Հովիկ 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հովիկ, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում կլինի հաջողություն, հետագայում էլ հաջողություն կլինի նաև ձեր անձնական ոլորտում։ Խաչատուր 43 տարեկան անձնական։ Խաչատուր 43 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խաչատուրի համար։ Սիրելի Խաչատուր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Խաչատուր, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Խաչատուր, ձեր անձնական ոլորտի հետ կապված ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Երջանկություն է ցույց տալիս, սիրելի Խաչատուր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Քրիստինա, 35 տարեկան, անձնական։ Քրիստինա, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինայի համար։ Սիրելի Քրիստինա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը փակված է, չկա անձնական, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Քրիստինա, որպեսզի լինի անձնական։ հենց հիմա դուք այնպիսի փակուղու առաջ եք կանգնած, որ այնպիսի անհասկանալի, անլուծելի իրավիճակի առաջ եք կանգնած, որ դուք էլ չեք հասկանում ինչն է պատճառը։ Սիրելի Քրիստինա, այս թուղթուգիրը ձեզ կանգնեցրել է նման անձնական բարդությունների առաջ։ Մաքրվեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն, սիրելի Քրիստինա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Նանա 28 տարեկան անձնական։ Նանա 28 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Նանայի համար։ Սիրելի Նանա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, ձեր անձնական չկա, սիրելի Նանա։ 100%-անոց ձեր անձնականը փակված է, բացակայում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Նանա, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ, շատ շնորհակալ եմ։ Աշխեն 38 տարեկան անձնական։ Աշխեն 38 տարեկան անձնական։ Սիրելի Աշխեն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Աշխեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Էդվարդ 38 տարեկան ֆինանսական անձնական։ Էդվարդ 38 տարեկան ֆինանսական անձնական։ Սիրելի Էդվարդ, և ֆինանսական և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Էդվարդ, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Սեյրան 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Սեյրանի համար։ Սեյրան 25 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Սիրելի Սեյրան, այո, ձեր ներքին ձայնը, ձեր ինտուիցիան ձեզ ճիշտ է ցույց է տվել, որ այո, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա սիրային մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Սեյրան, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լայքերի, սրտիկների, նվերների համար շատ, շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Յուրի 55 տարեկան անձնական։ Յուրի 55 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Յուրիի համար։ Սիրելի Յուրի, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա սիրային մագիա, որի պատճառով անձնական չկա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Արծրուն 19 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արծրունի համար։ Արծրուն 19 տարեկան անձնական։ Սիրելի Արծրուն, ձեր մայրական ազգը անեծքի տակ է։ Եթե դուք ուշադրություն դարձրած լինեք մորեղբայրների, ձեր մորաքույրների կյանքի մեջ կա անձնական խնդիրներ, կա երեխա ունենալու հետ կապված խնդիրներ, հնարավոր է երեխաները ունենան առողջական խնդիրներ, նույնը նաև ձեզ է վերաբերվում, դուք էլ ունեք առողջական խնդիր, վախեր ու պրոբլեմներ։ Սիրելի Արծրուն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, դուք դեռ երիտասարդ եք, և այս վախերը կհաղթահարեք, և այս կախվածությունները կհաղթահարեք, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մանվել 40 տարեկան անձնական գործնական։ Մանվել 40 տարեկան անձնական գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանվելի համար։ Կա խնդիրներ սիրելի Մանվել, և անձնական, և գործնական բոլոր սիրելի Մանվել, ձեր անձնականի վրա կա թուղթ ու գիր կատարված, որը և ձեր անձնականն է փակում, և ձեր գործնականն է փակում։ Վազում եք, գնում եք, գնում եք, ոչ թե առաջ, այլ հետընթաց։ Սիրելի Մանվել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի գործնական։ Սիրելի Մանվել, կա ձեր մոտ նաև առողջական խնդիրներ, միզասեռական ուղու հետ կապված, դա նույնպես այս նեգատիվի հետ է կապված, դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Անժելա, 22 տարեկան, գործնական, ֆինանսական։ Անժելա, 22 տարեկան, գործնական, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Անժելա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների։ Հռիփսիմե, 37 տարեկան, անձնական, գործնական։ Հռիփսիմե, 37 տարեկան, անձնական, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հռիփսիմեի համար։ Սիրելի Հռիփսիմե, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, ձեր երազանքները, ձեր նպատակները կատարվելու են, սիրելի Հռիփսիմե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ նվերների ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արփինե 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Արփինե 36 տարեկան, անձնական, գործնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, որը ձեզ դարձրել է, գիտեք ինչ, որը փակում է ձեր հաջողության, ձեր երջանկության ճանապարհը։ Սիրելի Արփինե, դուք ոնց որ բարձրուկից ընկած անձնավորություն լինեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական երջանկություն կլինի, և ֆինանսական հաջողություն։ Դուք ոնց որ ձեր տեղը կորցրած լինեք, սիրելի Արփինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աստղիկ 29 տարեկան անձնական, Աստղիկ 29 տարեկան անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Աստղիկ, ձեր անձնականի վրա թուղթուգիր կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որպեսզի մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր անձնականը նորից կարողանա փայլատակել։ Ձեր ցերեկը դարած է գիշեր։ Լաց, արցունք, հոգեբանական խնդիրներ, դեպրեսիա, սիրելի Աստղիկ, անքնություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը մաքրեք և ձեր կյանքի անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Պավլիկ 52 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Պավլիկի համար։ Սիրելի Պավլիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Սիրելիներս, ես այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը, երկուժամյա ուղիղ եթեր։ Շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ուղիղ եթերներին։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր։ Եթե դուք ունեք բարեկամներ, հարազատներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի օգնությունը, իրեն նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի տիկտոկյան ալիքներով մտնում եմ ուղիղ եթեր, թող իրենք էլ միանան, իրենք էլ տան իրենց հարցերը, իրենք էլ իմ օգնությունը զգան, իմ հարցերը, իմ օգնությունը իրենց վրա էլ զգան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ում որ չկարողացա պատասխանել, ներող եղեք, հաջորդ շաբաթ կիրակի նորից մտնում եմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանելու եմ ձեր հարցերին։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Հաջողություն, ցտեսություն, սիրելիներս։